Այս անգամ էլ որոշեցին գնալ ապարան, ձմեր տեսնելու, ու տեսանք, ամենաիսկական ձմեր, ձյունով, բքով ու մինչև ոսկորները թափանցող ցրտով, անցանք ապարան ցուցանակի մոտով ու քաղաք չմտած թեքվեցինք աջ, իսկ հետո ետևում թողնելով մուլքի և վարդենիս գյուղերը, անցանք քասախ գետը կամարող կամրջի վրայով, որ սկիզբ է առնում Արայի լեռան ստորոտից բխող սառնորակ աղբյուրներից, ու քիչ անց երևաց չքնաղ գյուղը, Բերդապատի աշտարակներ հիշեցնող դարպասներով։ Գյուղամիջյան ճանապարհը բարեկարգ է բարերարների շնորհիվ, որ հենց այս գյուղից են սերում։ Մշակույթի տան մոտով թեքվեցինք աջ ու մտանք իսկական գյուղական ճանապարհ, որն ավարտվեց մեր այսօրվա պատմության հերոսների տան մոտ։ Հենց այս տանն է ապրում Մկրճյան Գերդաստանի մի ընտանիքը, եւս 2-3 ընտանիք ապրում է հարևանությամբ, այսինքն նրանք, ովքեր դեռ շարունակում են ապրել հայրենի գյուղում, Աստծո կողմից մոռացված այս վայրում, որը սկսվում է լեռան փեշերից, որտեղ անգամ հեռուստատեսային ալիքները դիտելն է խնդիր, ու զարմանալի չէ, որ երիտասարդ ծնողները փորձում են երեխաներին գյուղից հեռացնել։ Հասկանալի է, գյուղում ոչ երաժշտական դպրոց կա, ոչ նկարչական կամ սպորտի, ու երեխաների համար հատկապես ձմռանը շատ մեծ խնդիր է շաբաթը 1 կամ 2 անգամ ապարան քաղաք գնալ գալ, ինչ որ ավել բան սովորելու համար։ Հայաստանի շատ շրջաներ, շատից լավ ապարաներ, ապարանի մեջի կեղեր, վերիշարը մեր չեքնաղներ։ Վերևս արիս կողքը ձոր, որ կնայը շատ սիրուներ, գարուն ամենքի շուտ բացվեր, փոքր եղվարդ մեր չեքնաղներ։ Ազգերով շատ ու բազմազան, ում ասես, որ չիմանան, եթե կանդիպես Երևան, հարցու այնտեղ չեքնաղցի կան։ Չեքնաղցի ամեն տեղ միշտ կան, Երևան, Թիլվիզ, Բաքու մանգան, գարուն բացվի շուտ տու կգան, ծաղկի բուրմունք ամենքին տան։ Ճյուղ ես գցել Երևանի, նոր կողբ ու Դավիթ Հաշեմին, քաջ ու ազիմ մեր չեքնաղցին, ապարանի զավակնանգին։ Սա Քյարան պապն է, Մկրճյանների տոհմի ավակը, նրան բոլորը ամի են ասում, որ նշանակում է հորեղ պայր։ Քյարան Մկրճյանն արդեն շատ վաղուց է, ինչ գյուղում չի ապրում, բայց հոգու բոլոր թելերով կապված է գյուղին ու բոլոր հնարավոր առիթներն օգտագործում է, որ մի քանի օր կարողանա մնալ այն տանը, որտեղ ծնվել է։ Ինքն իր մասին պատմում է, որ ծնողները 7 երեխա են ունեցել իրենից առաջ, բոլորը մահացել են։ Հետո իրենց տոհմից, Մուրադի թախումից Մկրտիչի տղա Ազատն ասել է. «Անունը Քյարամ դրեք, կապրի, ես էլ տիրություն կանեմ»։ Անունս Քյարամ էր, ազգս Սարգսյան։ Զորու գիշեր պիտի ողպամ ու ողպամ, պիտի երկեմ, թե կուզ խնդան չխնդան, իմ ճակատիս այսպես գրվեց, ինչ անեմ։ Քյարան պապի հիշողությունը աշուղական խոսք ու զրույցի իսկական շտեմարան է, իր ապրած 70 և ավելի տարիների ընթացքում լսել, կարդացել ու մտապահել է հարյուրավոր աշուղական երգեր, ավելի երիտասարդ տարիներին երգելով պատմել է աշուղական սիրավեպեր։ Աղվանոսան, Դհար Միրզա, Ասլի Քյարամ, Սմբատ Սոֆիա, Խոսրովիկ Սուլթանիկ։ Երիտասարդ տարիներին շփվել է Աշուղ Զալիբեկի հետ ու մեկընդմիշտ սիրել աշուղական երգը։ Իհարկե Զալիբեկը ոչ մահոբի Գևորգ էր, ոչ էլ մանավանդ Ջիվանի, նա պարզապես աշուղական երգեր երգող ու հեքիաթ պատմող էր, որ հա, մի քանի տող էլ հնարում էր, բայց հաճախ նրան լսողները շատ էին։ Աշուղներից տեսել եմ Աշուղ Զալիբեկին, Աշուղ Մամիկոնին, որ իմ քերին էր, հորս առաջի կնոջ աղբերն էր, առաջի կինը հորս մի տարի մնալուց հետո մահացել է, երկրորդ կինն առե, այն կնոջից երեխա չի ունեցել, ես կն, բայց ինչքան հանդիպում էի, քերի ջան, ոնց ես, քրոջ բալա, ասում էր, լավ եմ էլի, ասում ախր այդ գրվազներդ, քերի ջան, ինչի՞ չես բանանում, տպել տալիս, Էհ քրոջ բալա, ասում էր, տանում եմ խմբագրություն, մի քանի կոպեկ տալիս, հենց երից սառնում, թողում գալիս եմ։ Քյարան պապը հիմա դժվարանում է երգել, բայց յուրաքանչյուր խոսքի, զրույցի, իրավիճակի համար, եթե ոչ քարյակ, ապա գոնե մի երգտող կասի Ջիվանու, Մահուբի Գևորգի կամ Սազայու հատկապես խրատական բանաստեղծություններից։ Իսկ երբ մի քառատողի համար հարցրի, թե սա ո՞ւմն է, ասաց, դե եթե հեղինակի անուն չեմ տալիս, ուրեմն ես եմ։ Խավարեմ նացել թող նամ խավար հարազատ բաղա ռեկամ ճրաղակ չեմ ուզում թող սարի ու գուձեր թափի հավասար մի տակացրու ինձի կրաղակ չեմ ուզում չեմ կար, չեմ կար։
Չքնաղ գյուղը եւս տարածքի շատ գյուղերի նման օտարահունջ անուն է ունեցել, որ գյուղացիները փոխել են։ Ու իրենք իրենց գյուղի տեսքին ու դիրքին սիրահարված անվանել են Չքնաղ։ Ասում են ամրանն եկեք կհամոզվեք։ Դե կգնանք կհամոզվենք։ Ուրեմն 1828-ից մինչև 50-ի դոշտի չկա այդ տիպը։ Գաղտել են իմ պապերը Մուշկավառից, Մուշկավառի կոպ գյուղից։ Գաղտել է Մգրդիչ պապը, որ երեք տղաների հետ միասին, ավակի, Գասպարի եւ Մուրադի հետ միասին եկել է Սամա Դարվեշ գյուղում հաստատվել, բնակչությունը հաստատել գյուղացիների, համագյուղացիների հետ միասին։ Ավակի մեր ազգը կոչվել է Ավակի Թախում, որպես մեծ տղան Գասպարի, Մգրդիչի, Ավակի Թախում, Գասպարի Թախում, հիմնական Մգրդիչի Թախում, մենք բոլորս Մգրդիչի թոռներն ենք, բոլորս։ Մկրչյան Գերդաստանի պապերը Մուշի կոպ գյուղից են, նույն գյուղից, որտեղից որ սերում էր Զորավար Սմբատը, Մախլուտոն։ Էրգրում կրել են Քոսյան ազգանունը։ Հաստատվեցին հետո 32 թվին երևի վերաբնակեցվան կողբ, ու մնացածը մի 50 տուն մնացին, հետո կամանց-կամանց 36 տուն էին մնացել, հիմա նորից 50-ից անցել է, 50-ից անցել է։ Քոսյանների մի ճյուղել կա գնացել հաստատվել է Մարտունիում, հիմա միմյանց հետ կապ չունեն, հեռացել են, բայց հիշում են, որ մեկ նախապապ են ունեցել։ Էստեղից, էս օջախից, դուս է եկել 40 փետավոր, այն ժամանակվա կռվողներին կոչում են փետավոր, 40 ջայել է դուս եկել, որից այդ ջայելներից մնացել են էս 2-3 էս գյուղում, ունենք մեր ազգի ծաբրողներ ունենք Թիլվիզում, Մոսկվայում, Արարատյան Մասիվ, Դավիթաշեն, Նորակյուղ, Երրորդ Գյուղ, Չերեմուշկա, Սարիթաղ, մեր ազգի ժողովուրդը ապրում են այդ տեղերում։ Ծվրված ենք, հիմա 1000-ից 1 հարսանիքների հերոտնից մերելների դեպքում նոր ազիվ հավաքում ենք իրավորա, 1.5-2 տենց, 3-ը չի լզվում էլի, հավաքում ենք իրավորա, տենում ենք իրար, շատ ժամանակ չենք էլ տենում, որնակ մարդ կա այս 10 տարի չենք էլ տեսել։ Մեր հորողբոր թոռը Գերմանիայում է, զանգում է գոյնա, այնի ավելի շատ է զանգում։ Հետաքրքիր և կարծես օրինաչափ է դարձել, որ մեր բոլոր հերոսների պատմություններն սկսվում են Գաղթից, իսկ հետո սկսվում է Հայրենական պատերազմը։ Այս գերդաստանն էլ ավանդույթը չպիտի խախտեր, բայց մինչ այդ Քյարամ Մկրչյանի հայրը և Ամի Բալոն պիտի մասնակցեին առաջին աշխարհամարտին։ Հայրս պատմում էր, ասում է Բալոն, որ վիավորվավ, շելքի ու փախա պատերազմի դաշտից, այսինքն էս Սուրմալի կողմերից, շելքի ու փախա։ Իսկ հետո, ինչպես մեր մյուս պատմություններում, սկսվում է Հայրենական պատերազմը։ Ապրելը քիչ էր դժվար, հիմա ավելի է դժվարանում։ Նորից կռիվ, նորից զորակոչ, նորից ընդհատված կամ խեղված ճակատագրեր։ Պատերազմի տարիներին 41 թվին գնացել զոհվել են մեր ազգից Անուշավանը, Գարեն, Ռաչը, Մելիքի տղա Ռաչը։ Կան, շատ կան զոհվածներ, դե ես անունները չեմ հիշում, չեմ տեսել։ Մինչև Մկրտիչի Թախումի մյուս անդամները կհավաքվեին, որ ինչպես ասի հարևանությամբ են ապրում, մենք հասցրինք ճաշակել տանտիրուհիների պատրաստած մեղրահամչիրը, մեծ մասն իրենց այգու բերքից։ Ասում են տարիներ առաջ, երբ Էրգրից եկել են, քանի կլիմային ծանոթ չեն եղել, այստեղ այգիներ չեն դրել։ Մտածել են, որ ապարանի խիստ բնությունը բարեհաճ չի գտնվի այգիներ հիմնելու, բայց հետո տեղական կլիմային հարմարվել ու հասկացել են, որ ամեն ինչ էլ կարելի է աճեցնել, մտքներին տեղ լինի։ Սկզբից չի եղել ծառեր մեր գյուղում, հետո բերել են ծառ, հիմա մեր հայաթում կա գյուղի առաջի ծառն ինքը, ուրեն եղել, բայց հիմա արդեն բոլորի այգիներում ունենք էլի ծառեր։ Մկրտիչի Թախումն էլ հողամաս են ունեցել, անասուններ, ապրել են սովորական գյուղացու կյանքով, աշխատել են, չարչարվել, բարիք են արարել, արդար քրտինք թափել ու հայավարի քարից հաց քամել, հետո Գասպար պապը դարձել է գյուղի ռես, այսինքն գյուղապետ է եղել։ Պապս մի տղա էլ ունեցել, անունը Կարապետ, չգիտեմ որ պատերազմում զոհվելա, ինքը աֆիցեր է եղել, զոհվելա չգիտեմ, մերս պատմեր, ասում է ապո Գասպարը աղ էր քաշում, ասում է ապո, պապին ենք ասել ապո, ապո ինչ ես աղ քաշում, է բալաջան, Կարապետիս նման տղա եմ կորցրել, բայց ոնց աղ չքաշեմ։
Ամեն մի երեխայի համար ամենաանուշ ու ամենաթանկ պահոցը տատի անթարու փեշերն են, որտեղ միշտ էլ թոռների համար մի քաղցր պատար կգտնվեր։ Այս տոհմի տատիկների ոչ միայն փեշերն էին անուշ եղենով լիքը, այլև հոգիները իրար հանդեպ հարգանքով, որ մի բակում այդքան տեքոր կնիկ իրար հետ հաշտ ապրել են, նշանակում է տոհմական հստակ կարգ ու կանոն է եղել, մեծ ու փոքր իրենց տեղն իմացել են, նեղորվա պահուստը իրար հետ կիսել են, իրար օգնել արտանին գործերում, Հայաստանը, Սալաթը, Շաղերը, Բավոն, Պերճանուշը, այ իսկական գերդաստան է եղել։ Իսկ հիմա ի՞նչ, հիմա ամեն մեկն իր համար։ Կողքում ապրում է օրեղպորս տունա, Խաչոյի տունա, այս կողքում Մադատի տուներ չկա, այս վերևը Կնյազի տուններ չկա, մեր տունն է չկա, այս կողքն է էլի։ Սենց այս կողքը մնացներ, մելիքներ, այս բոլոր մի տեղ ապրում էին, խորողպոր տղերքով, աղբոր տղերքով մի տեղ ապրում էին, իրար պաշտում էին, սիրում էին, հիմի ինչ ասեմ, հիմի են առաջվա սերն էլ չկա, պաշտունքն էլ չկա, հավատարմություն էլ չկա, ծառայություն էլ չկա։ Մկրտչյանների տներին շատ մոտիկ է վերակառուցված Սուրբ Գրիգոր Նարեկացի զորավոր մատուռը։ Հաճախ է հանդիպում, երբ որևէ գյուղում եւ եկեղեցի կա եւ հին մատուռ, բայց ժողովուրդը մատուռի զորությանն ավելի է հավատում։ Այս տանը եւս Նարեկացի մատուռի զորությանը վստահում են։ Ասում են Քյարան Պապին մանուկ հասակում հենց այս մատուռն է փրկել գորությունից։ Հետո վերակառուցվել է եկեղեցին Սուրբ Ստեփանոսը, ու մատուռի նշանակությունը մի տեսակ դարձել է պարզապես Սուրբ Ավանդույթ։ Մեծ կնանիկը մահացել են, մեծը մնացել է մեր ազգի մեջ, այս կողքի տունա մի վատ պարկած է Հայաստանը, ազգի մեծ կինն է, տատը Սալաթ ունեինք, այնքան լավ կնիկ էր, մեծ կնիկ էր, նստում էր ու քնում։ Մկրտչյանները բացի տոհմի մեծերի լուսանկարները պահպանելուց կազմել են նաև իրենց տոհմածառը։ Սիմոն Քոսյան 1850 թիվ, Մկրտիչ ու մանունը սերունդները վերցրել են որպես ազգանուն։ Հետո ծառը ճյուղավորվում է Ավաքի, Գասպարի, Մուրադի, Սիմոնի թախում։ Քյարան Պապը Գասպարի թոռն է, Լևոնի որդին։ Նրա քույրը Գյոզալը մինչև կյանքի վերջը տոհմի ավակների լուսանկարները ծոցի մեջ է պահել։ Այսօր երազումս ինձ վեկցեր ունի, կարծեմ ձերքս այբու մենարան տվեց։ Բաժակը լսրած էր շողշողում գինի, ամենայն հարցերուս պատասխան տվեց։ Երկրորդ բաժակովը դիմեցի նրան, ամպարատ վերքերիս պարգևեց դարման, երդման աջբաժուկից տվավ օգնական թշնամուն հաղթելու հրաման տվեց։ Երրորդ բաժակովը լեռնապատ երգիր, կարգ մի չկնախ կույս առաքին ընտիր, վիզը մարգարտաշատ էր, քարեր էր ընտիր, ամբախտ Արտաշեսի սիրեկան տվեց։ Մկրտչյանները երգող տոհմի համբավուն են։ Երգող են եղել Քյարան Պապի հորեղբայրները՝ Աղաբեկը, Անուշավանը, Բավե Եգորը։ Թոռների մասին դեռ կասենք, բայց մի անգամ այնպես է պատահում, որ գյուղում հարսանիք է լինում, որտեղ ամի Աղաբեկին հրավիրած չեն լինում։ Իսկ հարսանիք հրավիրելը ոնց էր։ Հիմիկվա նման հո հրավիրատոմս չկար, մի շիշ օղի վերցնում ու տնետում գնում էին հրավերք անելու։ Ով օղին ընդունեց, ուրեմն հարսանիք կգար, որ ուրբաթիրիկուն կսկսվեր մսացուից, երրորդ օրը ժողովրդին խաշ կտային, նոր կճամփեին։ Ահա նման մի հարսանիքի Աղաբեկին չեն հրավիրում, ու հենց սկսվում է քեֆի ժամանակը, մնում են շվար, երկուղ չունեն։ Այ այստեղ արդեն հավաքվում են հարսանքատերերը, գնում խնդրում են Աղաբեկին, որ պատիվանի ու գա իրենց հարսանիքին մասնակցելու, որովհետև Աղաբեկը ոչ միայն հրաշալի ձայն է ունեցել, այլև հայերենից բացի երգել է քրդերեն, թուրքերեն ու պարսկերեն, ու որ ինքն էլ սկսում էր երգել, ուրիշ ոչ ոք էլ չէր համարձակվում երգել։ Սանատրուկ թագավորին Երևանի իշխանը աղբոր տղեն երբ որ հրապարակի մեջ մորթազանց անում, Սանատրուկին ունենում է մի տղա Արտաշես, նոր ծնված Արտաշես աշխարակալը, նոր ծնված 6 ամսական ժամանակ ուզմա դրանել մորթի, դրա պահողը, դայակը վերցնում, փախնում է, ուրեմ ընգնում են հետե, ման են կարիս, որ կտնեն մորթեն, կդրի, Սանատրուկի ազգը լրիվ կդրի, բայց դայակը վերցնում, լսում է, սարերը քրդեր են ապրում, եզդիներ, փախնում է եզդիների մոտ, եզդիները տիրություն են անում, եզդու շոր են ակցնում, պահում են, ասում են, մեր թագավորի տղենա պտի մնա թագավոր դառնա։ Այդ ժամանակ աքսորված ալնում Բուզանդիա Սմբատ Բաքրատունին, հայոց սպարապետ Սմբատ Բաքրատունին,
Xabarı dayak namaka kırım Sımbat Bakratunun aksorvazona pahat salnum Hayastanit Salatruki bani Yervandi territ pahat salnum. Ende dare takavure lav tirutun anum Sımbat Sparapetin. Namaka stanuma Sımbat Sparapete. Kalisa Artaşisin pırgum tanuma Buzandya tanum pauma metsnum 16 tarekana hasnum peruma Հայաստանի թագավոր կարգելու պատերալ դարեն զոր կատալիս եւ ասպա օրհնում եմ Արտաշեսին որ հաղթի։ Սա էլ Քյարան պապի թորնուհին է Հասմիկը։ Քանի երկողների մասին ասել ենք, նրան էլ չմոռանանք։ Երևի չէ հաստատ Հասմիկի ձայնի նման նրա նախնիների ձայները եւս այս տեղերից տարածվել ու ձուլվել են սարերի ու անտառներից սրընթաց իջնող քամիների, ձյունամրրիկների, բնության ձայների հետ ու երևի դրա համար են այդքան զուլալ ու քաղցրալուր։ Ես ինչ եմ արել քեզի այն ու բար, Էրեցիր վարի ընձի այն ու բար, Էրեցիր վարի ընձի այն ու բար, Այն ու բար, նու բար, նու բար, այն ու բար, Վզիս բերեք հայր ու բար, շար բեշար, Վզիս բերեք հայր ու բար, շար բեշար։ Այստանը հիմա ապրում են Ամի աղաբեկի ժառանգները, տանտերը Անուշավանի որդի Ռուբիկը, նրա որդի Պարույրը, իսկ Նարինեն այսօր հյուր է եկել, թվում է մեզ էին սպասում, որ հավաքվեն ու սկսեն թերթել հին ու գունատ լուսանկարները, ասելու, «Էսի Ամի աղաբեկն է, էսի իմ հեր Անուշավանն է, էսի Տատո Սալաթը, էսի Հորքուր Գյոզալը»։ Ասեն իրենք իրենց ու հատկապես երեխաների համար, որ լսեն ու չմոռանան, թե ովքեր են իրենց նախնիները՝ Սիմոնը, Մադաթը, Մկրտիչը։ Հավաքվում ենք համարյա ամեն առիթներին, Նոր տարվան ենք ընտանիքով հավաքվում Վարդևարին, որ բոլոր ընտանիքները հավաքվում են, մեծ շուկով տոնում են։ Այստանը նոր տարին նշում են ինչպես բոլոր հայերը, բայց Վարդավառը հատուկ են նշում, մատաղով, ջրոցիով, ճիշտ է Վարդավառի համար հատուկ ճաշատեսակ չունեն, բայց խոհանոցի հետաքրքիր ավանդույթներ ունեն։ Ունենք ավանդական ճաշատեսակներ, ավելուկով ճաշը, որ մենք դաշտից ենք հավաքում, հարիսան, հետո մեր մեծերը սարքել են հալվա յուղով հողից դաշտի մեջ, որ հիմա մինչ այժմ պահպանվում է այդ ամանները, որոնք հիմա սարքում են, ունենք մեծ կանայք, որոնք սարքում են այդ հալվան հողից դաշտի մեջ, հետո սարքում են մեր մեծերը քրչիկ ճաշը, որ անցել է մեզ մեր տատիկներից, մեր տատիկներն են միշտ սարքել, ունենք ձավարով տոլմա, որ պատրաստում ենք լրիվ ձավարով, մեր մեծերը սիրել են ուտել շատ յուղով, յուղալի է, սոխարածով, յուղով, իրանք այտենց են կերե ու այտենց էլ մեզ անցե։ Իսկ տանշերեպը սովորաբար սկեսուրի ձերքին է եղել, մինչև վերջերս, հիմա չէ, հիմա ամեն տուն իր ադատն ու օրենքն ունի, բայց այդ չքնաղցիների պասուց տոլման յուրահատուկ է, Վարդավառից բացի հետաքրքիր են զատգական ավանդույթները։ Միջինգ գաթան, որ պատրաստում ենք պահքի միջում, բոլորը որ պահք են պահե, հետո պահքի կեսին պատրաստել են միջինգը մեջը կոպեկով, որ կիսել են ումը, որ կոպեկն ընկել է, ասել են տան դոլվատնա ինքը, ատենց աղը, հետո այդ մի օրն են կերել պահքի մեջ եղած մարդիկ այդ գաթան, էլ չեն կերել, մինչև պահքն ավարտվի, այդ ավանդույթն անցե մեզ։ Ունենք ավանդույթ, որ ածիկա կոչվում ինքը, հենց զատիկի շրջանում մեր մեծերն են էփեց, ծորենը ծլացնում են, էփում են, աղացում էփում են, հետո ածիկ են պատրաստում, ունենք այդ ավանդույթը։ Հիմա թոնրատները վերացել են, բայց ընդամենը մի քանի տարի առաջ հավաքվում էին հաց թխելու, հարսը գրտնակ էր անում, սկեսուրը թխում էր, իսկ հարևան կանայք հավաքվում էին օգնելու, այսպես են թխել նաև հարսանիքի գաթան։ Սա էլ հենց այն տունն է, որտեղ ծնվել է Քյարան պապը, սա հենց այն թոնրատունն է, որ հիմա այլևս թոնրատուն չէ։ Ունենք մեծ հողամաս, զբաղվում ենք հողագործությամբ, անասնապահությամբ, հիմնականում դրանով են զբաղվում գյուղում, ունենք Կողքի գյուղում Վերիվանքա կոչվում ինքը, ինքը հենց սարի վրա է, որ բոլորը տեղ են գնում, Կողքի գյուղից տեղ են նշում, ենք այնվաղ, որ չունենք եկեղեցի,
Մտեղ էինք գնում տոնում վարդավառը, բայց հիմա որ մենք ունենք մեր եկեղեցի, մենք մեր եկեղեցում ենք տոնում։ Ամեն կիրակի պատարակներին ենք մասնակցում, լինում են պատարակները։ Առաջ երբ եկեղեցի չունեին, այսինքն եկեղեցին կիսավեր էր ու չէր գործում, նշված տոների ժամանակ մոտակա գյուղերն են գնացել։ Իսկ հիմա արդեն գյուղի կենտրոնում, հին եկեղեցու ոչ թե տեղում, այլ ավերակների կողքին, հրաշակերտ մի եկեղեցի է խոյացել, Սուրբ Ստեփանոսը, որը վերակառուցվել է այդ գյուղից սերող բարերարների շնորհիվ։ Քյարան պապը ամեն գյուղ գալով պարտադիր գալիս է այստեղ մոն վառելու իր զավակների, թոռների, ազգականների ու հայրենակիցների համար։ Բազմանդամ ու հյուրընկալ տոհմ է Մկրտիչի թախումը, գրեթե ամբողջ գյուղի համար քավոր են եղել։ Ես կասեմ քավոր, դուք պատկերացրեք ինչ կնշանակի քավոր լինել։ Ամեն մեկին քավոր հոչ էին կարգի, պիտի հարգանք պատիվ ունենար, նաև քիչ թե շատ ունևոր լիներ, որ համել կարողանային ամեն գնացող եկողին հյուրընկալել, հյուրասիրել ու ճանապարել։ Ու այստեղ էլ որոշում ենք ավարտել այս գերդաստանի մասին պատմությունը ու բռնում վերադարձի ճանապարհը ձնաբքի միջով։ Նույնությամբ անցնում ենք Վարդենիսի մուլքի ճանապարհով, որ արդեն թաղվել էր ձյան տակ։ Այս կողմերում հաճախ է այդպես լինում։ Ուտե տեղանքին լավ ծանոթ չես ու ճանապարհը լավ չգիտես, կթաղվես ձյուների մեջ, ու եթե դարձի ճանապարհը կարող է չգտնես, ապարանից դուրս գալուց հետո մոռացանք ձյունն էլ ձմեռն էլ, խորհելով թե ոնց են ապրում այս ցրտաշունչ վայրերում։ Ով ոնց, բայց Մկրտիչի թախումն արդեն շուրջ 200 տարի այս կողմերում է ապրում, հպարտ իր ծագումով ու հայրենի գյուղով։ Աղբուր լիլա եվ արենոս գիտաս, վրենոս գիտաս, յարաբենովը սավ գնաս էլ չգաս, յարաբենովը սավ գնաս էլ չգաս։